Ես Նիկոլ Փաշյանի սերմը կտամ, թոգա ինքը լենականում այդ բիզնեսը զարգացնի ինքը։ Ես չեմ հասցնում։ Լավ, պարոն Ալեքսանյան։ Ես չեմ հասցնում։ Ինքը կարա պարապա, ինքը թոգա այդ բիզնեսը ինքը զարգացնի։ Բայց չէ կարող։ Ես լիքը տեղեր զարգացնում ենք, չէ՞։ Ինքը թոգա էդի զարգացնի։ Այսքան առաջարկում եք Նիկոլ Փաշյանին։ Առաջարկում եմ, համագործակցենք իրար հետ, ես սերմը բերեմ, թո ինքը ժամանակ ունի, թո ցանի, ես էլ ընդունենք։ Գործանել բազուկով աշխատի։ Դա այն կլինի, որ դուք հարկերից կխոսափեք նրա բիզնեսը։ Մենք չէ, մենք չենք հարկերից։ Պարոն Ալեքսանյան, երեկվա տեղի ունեցած միջադեպը ինչպես է գնահատում։ Ձեր ընկերը, որի սենյակում դուք ձեր տակ համազգեսն եք։ Մի հատ ժամանակ տվեք, ես տենամ նոր ցավը տանեմ։ Ես ոչ դուք նշեցիք, որ ես չեմ տեսել։ Չէ, չեմ դիտել։ Մի հատ պետք է նայեմ, մի հատ դրեք նայեմ, հասկանամ հլա։ Այն անգամ դրեցիք, չբան չեր լսվում։ Այս անգամ մի հատ դրեք նայեմ, հասկանամ, որ ասեմ ձեր հարցերին պատասխանեմ, վայ։ Առանցնալ ոչ պատասխանեմ, վայ։ Իսկ բազուկի հետ էլ կախված, ես ասում եմ, Նիկոլ Փաշյանը թողա, ես գումարով բանով անենք, համագործակցենք, թողա ինքը, ես այդ ժամանակը չունեմ։ Թո ինքը գա այդ գործը բիզնես անի, մենք էլ ընդունենք աշխատի գործարանը բազուկով։ Բայց ինքը քաղաքական գործի չէ եւ չի զբաղվում բիզնեսով։ Ինքը ամեն ինչով էլ զբաղվում է, ինքը ուզում է ցույց տա, որ ընդդիմություն է, ինքը դրա համար է բան անում, թե չէ ինքը իրան բազուկը չի հետաքրքրում։ Ինքը մեր հետ է, պրոստո ուզում է ցույց տա, որ ինքը մեր հետ չի։ Իան նպատակն է դա, ուրիշ նպատակ չունի։ Ոչ չունեմ։ Դե ինքը ոնց է ասում, օդից կախված լուրերով, ես էլ եմ ասում, օդից կախված լուրերով ինքը մեր է դա։ Օդից կախված լուրերով, թե կոնկրետ ինքը ոնց է ասում, ինքը ասում է, չէ, օդից կախված լուրերով։ Հաստատ հետևում եք Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր երեկ։ 100%-ով։ Բայց այդ ճակնդեղի հետ կախված իր ուսումնասիրությունը ճիշտ է։ Ճակնդեղի հետ կախված, ես Նիկոլ Փաշինյանին հրավիրում եմ, գումարը կա, ամեն ինչը կա, մեր ոսնո մենք չենք հասնում, թե այդ բիզնեսը ինքը զարգացնի։ Որ ցանեն, ժողովրդը տիրություն անի, ինքը պետք է գա տիրություն անի։ Չեք հասցնում։ Մենք հումքը, մենք չէ, մենք հումքը բերում ենք, մենք հումքը բերում ենք, հումքով ենք աշխատում։ Շաքար Եղեկի հումք ենք բերում, հա։ Այդ հաշիվները դու զանգեք Ալեքս գրիկ, թոյանք ձեզի պատասխանը։ Ես հաշիվը, չէ, ես հաշիվներից խաբար չեմ, բայց ես մի բան կասեմ, որ Նիկոլ Փաշյանը ուզում է օդից կախված, որ ցույց տա ինքը մեր հետ չի, բայց մեր հետ է, թո իզուր իրան չճղի ինքը։ Ձեր նկատին է քանդրապետականին, թե անձամբ ձեզի նկատին է։ Դուք ոնց ուզում եք մտածեք։ Պարոն Ալեքսանյան, իսկ ես բիզնես գործունեություն։ Ես Սո փրծակ։ Դրա համար 500 եվրո արդեն։ Արդեն 500 եվրո արդեն համար։ Անփոփոխ եմ անում։ Իսկ ի՞նչ փանգարի է ճակնդեղի։ Ձեր Սարգսյանի խոստումը ի վերջո իրականացվի։ Մենք մեր նախագահի խոստումը կանենք, դրա համար ժամանակ է պետք։ Միանգամից մենք Սպիտակի շաքարի գործանը, որ քանդվավ, 20-30 տարի շաքարի գործարան չկար։ Այդ մասնագետները միանգամից չէին կարա, միանգամից բազուկ անեն, մյուս անեն, այդ դրա համար ժամանակ է պետք, դրան էլ ենք հասնելու։ Ինչքան ժամանակ, հա, կա որոշակի ժամկետներ։ Մենք մի հատ մեր գործարանի հետ կճշտենք, կասենք։ Հա ջան, 30 տարի շաքարի գործարան չկար, ճիշտ է թե չէ։ Հիմա հա։ Ասես գազի համար չեմ իմանում։ Ես չեմ իմանում, ճշտեք։ Հա, երբ ուզում եք։ Երբ ուզում եք։ Այսօր էլ կարա։ Բայց դու խոտտան նոր էլի։ Հենց խոտտան ես ես ժաման։ Ցավը տանամ, ֆինանսական դժվարություն չկա։ Մարդիկ մասնագետները այդ բազուկի հետ կախված, բանի հետ կախված, պետք է ամեն ինչ այդ մասնագետները բերվեն, ժամանակ է պետք, որ անցնենք 30 տարի այդ բազուկը չի ցանվի։ Դրա համար ժամանակը 6 տարվա մեջ հազիվ մենք այդ մասնագետներին սովորացրինք, որ կանան հումքով, վերած հումքով աշխատեն։ Այդքան հեշտ չի, Եթե հեշտ է, մենք այդ զավոդը տանք Նիկոլ Փաշյանի, թողա ինքը բազուկով աշխատացնի, եթե այդքան հեշտ է, թողա ես ամեն ինչը կտանք, գումարն էլ, ամեն ինչն էլ կտանք, թող ինքը աշխատացնի։ Հանգ է նստում, թե մասնագետ չունի,
տարբեր թեմաներ կա, էլի, դրա համար ես ձեզի հիմա պատրաստ չեմ ասեմ։ Հնարավորություն կունենանք բազուկով աշխատելու։ Չէ, այցելենք նաև գործարան և տեսնենք։ 100%-ով երբ կասեք, հենց որ խոտ տան։ Երբ Եվ շաքարավազ դառնում, ինչպես է դա ամեն ինչը լինում։ Բայց չեք խափելու, որ չեք գալու։ Գալու եք անպայման, խոսք եք տալի։ Այո, ոքի խոստացեք։ Ես էլ խոսք եմ տալի, ես էլ ձեր հետ եմ գալու։ Պայմանավորվեցինք։ Ձեր ասած աշխատեցնելու, հա։ Բարև ձեզ, հարգելի։ Հիմա նայեք։ Հումք է եկել, հա։ Բրազիլիայից։ Հիմա հումք է եկել, հա։ Մենք երկու նավով ենք աշխատում այդ հումքը։ Հիմա 30,000 տոննա հումք է եկել, երկրորդ հումքն էլ պետք է, որ շաքարի գործանը չկայնացնենք, էլի։ Հիմա հենց այն նավը Բրազիլիայից դուրս կգա։ Չէ, 15 օրվա ընթացքում Բրազիլիայից չի գա։ Մի ամիս ու կեսի մեջ մենք խոտ կտանք, ձեզ էլ կհրավիրենք անկնայք։ 70,000 տոննա երևի, էլի։ Նայած բանից էլ է, բերքից էլ է կախված, ասենք թե հիմա եթե ծիրանը ցուրտը տարեց, մի քիչ բերքը լավ։ Չէ, շաքարավազ առանձին մենք արդեն 5-6 տարի է չենք ներկրում։ Միայն հումք ենք ներկրում։ Ոչ, ես չեմ մանա, Նիկոլ Փաշինյանը հիմա ինքը իա բանը թեման բռնել է օդից կախված, ես էլ ասում եմ Նիկոլ Փաշինյանը, մտածում եմ, որ մեր հետ է ինքը, ուզում է ցույց տա, որ մեր հետ չի, ես էլ օդից կախված այդ ձև եմ ասում։ Ինքը կարում է ապացուցի դե, ինքը կարում է ապացուցի, որ ես պատրաստի հումք եմ բերում, դե թող ապացուցի ինքը, ինքը կարում է ապացուցի, չէ, հարց եմ տալ, ինքը կարում է ապացուցի, թող ապացուցի ինքը, ինքը ասում է օդից կախված լուրերով։ Բայց ես հիմա պատրաստ չեմ, հիմա որ գործանը խոտ տվեցին, աշխատացրեցին, ես ձեզի կհրավիրեմ, ձեզի դաժե խնդրում եմ, մի հատ սիրուն ավտոբուս կվերցնենք, մի հատ կամա… Որտեղ հա, բայց պետք է խոտ տանք, որ է թանք, պետք է գործանը աշխատի, որ նոր է թանք։ Հիմա… Ասես, մեր շաքարի գործարանը, որ եթե ցելի տարին աշխատի, 200-300,000 տոննա շաքարավազ, մենք այդքան շուկա չունենք Հայաստանում։ Մի 4 ամիս մոտորապես աշխատում է, հիմա ես տանեմ քեզ, ինչ ցույց տամ հիմա, երկրորդ… Մայիսից կարող ապրելի կեսից, մինչև մայիսի մեջ այդ 2 ամսվա մեջ կաշխատի արդեն։ 80,000 տոննա շաքարավազ եք արտադրում և վերջ։ Հա։ Մի դիմը կարող է մի տարելնի 70, մի տարելնի 90, այդ ձեր չեն կարա չոտքի ասեն։ Հա։ Մեկ ու մեջ անում ենք։ Վրաստան ենք անում, մենք մի քիչ չենք անում։ Մենք չի չնենք, ավա եթե մշտականակներ ու պտիներն անում։ Չէ, մի քիչ ընդ չեմ կարա ասեմ, պրոբլեմն եղավ, դրա համար չկարցանք անենք։ Չէ, դա 2 տարի առաջ էլ է, եթե մեի բանը չկա։ Այդ ֆլագիտ, ցես մի հատ նկարեք, որ սաղատել գալու եք, հա։ Թե չէ օդից կախված դուրերով, այդ ձև չի լինում, օդից կախված դուրերով։ Բնական է, ընտրություն է, դեմներս ընտրություն է, Նիկոլ Փաշինյանը պետք է գա մեր համայեք, իար այդ ընտրություն անենք, դրա համար ինքը ուզում է ցույց տա, որ մեր հետ չի, ինքը մեր ախպերն է, ինքը մեր հետ է ինքը։ Ինքը ես ընդամենը կարամ ասեմ, մեր ախպերն է ինքը, ուզում է ցույց տա, որ ինքը մեր հետ չի։ Բայց իզուր թեց է բաներ չանի։ Հա, մեր ախպերն է ինքը, Նիկոլ Փաշինյանը մեր ախպերն է։